Ադրբեջանի մի շարք շրջաններում ուժգին քամին հսկայական վնասներ է հասցրել բնակելի տներին և դարձել մարդկանց մահվան պատճառ։ Մասնավորապես Գաբալայի, Գոչայի և Աղդամի շրջաններում սաստիկ հեղեղումները մի շարք տների տանիքներ են պոկել կամ վնասված մեքենաներ։ Փարիզի արվարձանում գտնվող հագուստի խանութում երեք խոշոր հրդեհ է բռնկվել։ Ֆրանսիայի մայրաքաղաքի ցանկացած կետից երևում էին սև թանձր ծխի ամպեր։ Պահեստի աշխատակիցները տարհանվել են։ Իսրայելի օդուժն այսօր լուսադեմին հրթիռային հարվածներ է հասցրել Լիբանանի և Սիրիայի սահմանին, թիրախավորելով այստեղ գործող պաղեստինյան խմբավորումներից մեկի ճամբարը։ Նշենք, որ վերջին անգամ այս խմբավորման դիրքերն Իսրայելի կողմից ռմբակոծվել են 2019 թվականին։ Հորդարատ անձրևները հարվածել են Չինաստանի ցորենի ցանկատարածություններին, բերքը հավաքի ժամանակ, ինչի հետևանքով երկրի ցորեն արտադրող ամենաբարձր նահանգում բերքը հեղեղվել և բորբոցնել է։ Կանադայի Նոր Շոտլանդիա նահանգում չորրորդ օրն է, ինչ մոլեգնում են անվերահսկելի անտառային հրդեհները։ Աննախադեպ հրդեհը թույլ չեն տալիս մոտ 18,000 տարանվածի տուն վերադառնալ։ Հրշեջների գնահատմամբ ավելի քան 200 շինություն, այդ թվում 151 բնակելի շենք է այրվում։